свой поганый рот на Пашиняна не открывайте. Որ Փաշինյանի հասցեին չխոսեն չարլեզուները, հպարտ քաղաքացի Ռոման Բաղդասարյանը հանցագործության համար է մեղադրում Արցախի բանակին։ Իր տեղեկություններով Արցախի գեներալների հրամանով Մատաղիսում 200 հայ զինվոր է սպանվել։ Не можете рассказать, Мадагасе как бы убили 200 парней специально, чтобы было много погибших. Սկանդալային այս հայտարարությունը, որպես հանցագործության մասին հաղորդում, քննում է Արցախի ազգային անվտանգության ծառայությունը, տեսանյութը քննության դատախազությունն է ուղարկել։ Քանի որ խոսքը գնում էր զանգվածային սպանությունների մասին եւ ընդհանրապես շատ ծանր հանցագործությունների մասին, մենք պարտավոր ենք դա ստուգել։ Ըստ տեսանյութի հեղինակի, զինծառայողների զանգվածային սպանությունները եղել են Հայաստանի վարչապետի վրա ցեղ շպրտելու նպատակով։ Զինծառայողների սպանության մասին այլ հաղորդում Արցախի դատախազությունում չեն հիշում։ Քրական գործեր կան հարուցված, մենք դրանք հրապարակել ենք դա կապված է եւ պետական դավաճանության հետ եւ ծառայական կարգի եւ այլն։ Դից մոտավորապես այդպեսի շրջանակում գործեր հարուցվել։ Մեծ թվով մարդիկ են հասակնվել, քննչական գործողություններ են իրականացրել եւ դրանք շարունակվում են։ Արցախի ԱԱԾ-ն ավելի ուշ կհայտնի, ինչ ընթացք են տվել սպանությունների մասին հաղորդմանը։ Հայաստանի վարչապետի շահը Facebook-ում պաշտպանող Ռոման Բաղդասարյանը իր համոզմամբ լրագրող է։ ԱԺ-ը վերջին ընտրությունների ժամանակ հետևել է, որ քաղաքացիներին հավուր պատշաճի տան քաղաքացիական պայմանագրի քվեաթերթիկը։ Նաև ներկայացնում է, թե ինչ աննախադեպ ասֆալտ են գցում Սյունիքի ճանապարհներին։ Հավատա։ Աննա Հովանեսյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։